ես ուզում եմ ասել, որ քաղաքական պատասխանատվության ինստիտուտը ենթադրում էր, որ այն կառավարությունը, որ ձախողել է իր ծրագիրը, ի դեպ դա բխում է խորհրդարանական մոդելի տրամաբանությունից, անմիջապես պաշտոնակարվեր։ Այո, դա, եթե իրապես խորհրդարանական մոդել լինենք, ուսապարկերի խմբակցությունը ինքը դա պիտի նախաձեռներ, որպեսզի իր վարկանիշը չտուժեր։ Բայց մենք հեռու ենք այդ իրավիճակից, հետևաբար խորհրդարանն է Նիկոլ Փաշինյանի գրպանում եւ որևէ արժեք չունի ծրագիրը իրականացված է թե ոչ։ Ես մի քանի կարևոր բաներ ուզում եմ ասել։ Ծրագիրը 100%-ով կատարված չի։ Ամենահակասոցիալական պետությունն ենք մենք։ Բոլոր ռեֆորմները տապալած պետություն ենք։